Լսել Արցախի Հանրապետության նախագահի խոսքը։ Արցախյան բանակի հերոս զինվորներ, սպաներ, գեներալներ։ Ես արդեն այսօր առիթ ունեցել եմ նշելու ձեր հերոսական քայլը, իմ շնորհակալությունը հայտնել բոլորի անունից, ամեն օր, ամեն վարկյան ցուցաբերելով սխրանք, ցուցաբերելով հերոսություն եւ դրա շնորհիվ կարողանալ կատարել մարտական առաջադրանքը։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ձեր ղեկավարությանը, Պաշտպանության նախարարից մինչև դասակի հրամանատար։ Բայց ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել զինվորներին եւ այդ առումով Արցախի Հանրապետության նախագահի հրամանագիրը ուզում եմ ընդերցել, որով հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու անձնական առյության համար Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի շարքային Դավիթ Լովայի Գրիգորյանին շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում, իսկ ոսկե արծիվ շքանշանը ես կհանձնեմ անձամբ։ Նմանատիպ հրամանագրով սերժանտ Էդգար Էդվարդի Մարկոսյանին եւս շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում, ոսկե արծիվ շքանշանը անձամբ կհանձնեմ։ Ավագ սերժանտ Յուրի Հայկարամի Ալավերդյանին շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում, ոսկե արծիվ շքանշանը անձամբ կփոխանցեմ։ Հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու անձնական առյության համար գնդապետ Սերգեյ Սլավի Շաքարյանին շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում, իսկ ոսկե արծիվ շքանշանը անձամբ կփոխանցեմ։ Եվ ուզում եմ ընդհերցել այսօրվա վերջին իմ հրամանագիրը բացառիկ ծառայությունների համար հետմահու պարգևատրել փող գնդապետ Դավիթ Վանիկի Ղազարյանին։ Ափսոսում եմ, ցավում եմ, որ ինքը այսօր մեզ հետ չէ, բայց ուզում եմ նշել, որ Դավիթ Վանիկի Ղազարյանի անունը շատ երկար են հիշելու մեր սերունդները իր կատարած սխրանքի համար։ Աշխարհի ամենապրոֆեսիոնալ բանակը դա Արցախի բանակն է։ Ինչի եմ նշում պրոֆեսիոնալ, որովհետև ամեն օր գեներալ, ամեն օր գնդապետ, կապիտան, մայոր, փոխգնդապետ, լեյտենանտ, ենթասպահ, սերժանտ շարքային ցուցաբերում են հերոսություն դիմակայելով միավորված մի բանակի, որը համալրված է աշխարհի ամենաժամանակակից տեխնիկայով, սարքավորումներով, աշխարհի հզոր բանակների ինստրուկտորներով, վարձկաններով, այլ երկրներից եկած մասնագետներով, բայց կարողանում եք ոչ միայն դիմակայել, այլ պատժել հակառակորդին։ Մենք պետք է շարունակենք մեր հերոսությունը։ Մեզ պետք է ամեն մի խրամատում ունենալ երկու հերոս, ամեն մի վաշտում ունենալ մի քանի հերոս, եւ համոզված եղեք, որ հաղթանակը մերն է։ Եթե մենք պատրաստ ենք զոհվելու, ապա մենք հաղթելու ենք։ Բայց ես ուզում եմ, որ լինենք պատրաստ զոհվելու, բայց չզոհվենք, որտեղ մենք, դուք բոլորը արժանի եք իրականում ունենալ պայծառ ապագա, ապահովել ձեր երեխաների համար պայծառ ապագա։ Բայց նաև գիտակցենք, որ ազգի ճակատագիրը վճռում է այսօր փառք ու պատիվ հայոց բանակին, հայոց բանակի գեներալներին, սպաներին, ենթասպաներին եւ շարքայիններին, զինվորներին։ Ձեր ցավը տանեմ, Աստված բոլորիս օգնական։